Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսի տողներ, եթերում առողջարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որ այսօր ձեր ուշադրությանը առաջարկում է ձեր բազմաթիվ հարցերի պատասխանները խոլեստերինի և ճարպակալման մասին։ Արդյոք խոլեստերինը բնորոշ է միայն գերմարդկանց, թե նիհարիկների անոտները ևս կարող են պատվել խոլեստերինի թիթեղիկներով։ Արդյոք ճարպակալումով մարդկանց ներքին օրգանները նույնքան ճարպակալած են։ Արդյոք ճարպակալումը և խոլեստերինի առկայությունը նույն խնդիրն է։ Այս և մի շարք այլ հարցերի պատասխանները դիտեք առաջիկա րոպեներին։ Նորի վերջին տարիների ամենատարբեր զարգացումների մենք բոլորը սովորեցինք խոլեստերին բառը ընկալել բացառապես վատ, բացասական իմաստով։ Միջդեռ այն մարդկային օրգանիզմի առողջության համար կարևորագույն ճարպանյութ է, եթե պահպանվում է նորմայի սահմաններում։ Ուստի առողջության համար ամենևին էլ իմաստ տալիս չէ ամբողջությամբ խուսափել խոլեստերին պարունակող սննդից։ Խոլեստերինը դա օրգանիզմի կարևորագույն լիպիդներից մեկն է, որն արտադրվում է լյարդում, իր մասնակցությունն է բերում բջիջների կազմության մեջ, հորմոնների սինթեզում, լեղաթթուների սինթեզում։ Այսինքն խոլեստերինը ճարպ է։ Այո։ Լրիվ հրաժարվել խոլեստերինից կարծում եմ շատ սխալ է։ Հեղինե Ղարիբյան, սրտաբանության գիտահետազոտական կենտրոնի կանխարգելիչ սրտաբանության բաժանմունքի բժիշկ սրտաբան։ Ինքը շատ կարևոր է ուղեղի համար, ուղեղի սնուցման համար գլյուկոզան և խոլեստերինը, շատ կարևոր է սեռական հորմոնների համար, այսինքն լրիվ զրկել մարդուն այդ կարևոր օգտակար ճարպերից, դա էլի շատ մեծ ստրես է օրգանիզմի համար, հատկապես գերմարդկանց ոտ կարծում եմ պահեստային դեպոներում կուտակված խոլեստերինը կկարողանա օրգանիզմի պահանջները բավարարել, բայց այնուհետև պետք է աստիճանաբար դոզավորել ընդունված խոլեստերինի մակարդակը և հաշվարկել, ինչքան ընդունեցիր, ինչքան ծախսեցիր, որպեսզի ունենանք բավարար արդյունքներ։ Այսինքն ամեն ինչ պետք է անել չափավոր, խոլեստերին պարունակող սնունդի օգտագործումը, այսինքն շատերս սիրում ենք շոկոլադ, թխվածքներ, կարակ, որը էլի շատ կարևոր է, դա ուտել առավոտյան, հաստատ նախաճաշին օգտագործած այդ համեղ ճարպերը մենք կհասցնենք, այո, օրվա մեջ ծախսել։ Իսկ արդեն ավելի ցածր կալորիականությամբ սնունդը աստիճանաբար բաշխել օրվա մեջ, որոնք չեն բերի խոլեստերինի մակարդակի բարձրացման արյան մեջ։ Ինչպես փոխել սննդային սովորությունները, շատ դժվար է, չէ՞ որ մարդիկ մի ամբողջ կյանք այդպես ապրել են և հանկարծ պիտի կտրուկ փոխեն, արդյոք այ հենց այդ կտրուկ փոխելը ճիշտ մոտեցումներից մեկն է։ Դե ամեն ինչ պետք է իրականում անել աստիճանաբար, որպեսզի օրգանիզմը ստրեսի չենթարկել, բայց կենդանական ծակման սնունդից կարելի է սահմանափակել, շատ արտահայտված ճարպոտ յուղոտ սնունդը, ոչխարի միսը, գարի միսը, խոզի միսը կարելի է փոխարինել թշնեղենով և ձկնեղենով, ավելի շատ օգտագործել բջջանք պարունակող սննդամթերք, շատ միրգ բանջարեղեն և լոբազգիներ, ոսպ, թեփով ցորեն և այլ հացազգիներ։ Արդյոք սննդամթերքի պատրաստումը որևէ առանձնահատկություն ունի այս դեպի առողջարար լինելու հա տարբերակը։ Եթե յուղ ընդունված է ընտանիքում օգտագործել կենդանական յուղեր, կարակ յուղ, ապա դա կարելի է փոխարինել արևածաղկի ձեթով, ձիթապտղի, եգիպտացորինի ձեթով, բայց պետք է հիշել, որ ձեթ օգտագործելիս նույնպես պետք է նրա քանակը հասցնել մինիմումի։ Ցանկալի է սոխարածից հրաժարվել, դա շատ ընդունված է, այսինքն վերջում ճաշը եփել ավարտելուց հետո դնել մի փոքր քանակությամբ կարակ կամ մի փոքր ձեթ։ Իհարկե, եթե ճաշը պատրաստված է մսով, բնականաբար կենդանական ծակման ճարպերը և բուսական ծակման ճարպերը սխալ է խառնել, որովհետև դա ծանրաբեռնում է լյարդը և դժվարացնում է մարսողությունը և էլի նպաստում է վատ խոլեստերինների կուտակմանը։ Մարդիկ հենց ենթադրում են, որ իրենց մոտ կարող է խնդիր լինել, անցնում են ինքնագլուխ, այսպես ասած, սննդային նոր սովորությունների, օրինակ չափազանց շատ ցիտրուսներ են սկսում օգտագործել կամ որոշակի բուսական ծակման միջոցներ, դարչինից սկսած, իմբիրով ավարտած, այսպես ասեմ, որոնք են իսկապես օգտակար և որոնք կարող են վնասակար լինել։ Շատ բուսական ծակման սննդամթերքներ իջեցնում են խոլեստերինի պարունակությունը արյան մեջ։ Դա իմբիրը, լիմոնը, սխտորը, անգամ կան ինչ-որ հավաքներ, որոնք տևական օգտագործման դեպքում իջեցնում են խոլեստերինը արյան մեջ։ Ցիտրուսներից գրեյպֆրութը իսկապես իջեցնում է խոլեստերինը արյան մեջ և կարելի է ամեն օր օգտագործել մեկ բաժակ գրեյպֆրութի հյութ։ Լավ միջոց է նեխուրը, ամեն օր մեկ բաժակ նեխուրի օգտագործումը բերում է խոլեստերինի իջեցմանը։ Եթե մարդը ունի մարսողության հետ կապված խնդիրներ, բնականաբար սննդակարգը պետք է քննարկել գաստրոէնտերոլոգի հետ, բայց ամենօրյա կարծում եմ աղցանների մեջ իմբիրի, լիմոնի, սխտորի օգտագործումը դա իհարկե փոքր չափաբաժիններով թույլատրելի։ Ճաշատեսակների մեջ կարելի է պարզապես ավելացնել, ոչ թե առանձին տեսքով, հա, դատարկ կիրառել սրանք։
Շատ հաճախ առողջ ապրելակերպի, ավելորդ քաշի, ճարպակալման և խոլեստերինեմիայի դեմ պայքարի համատեքստում մենք խոսում ենք ֆիզիկական ակտիվության անհրաժեշտության մասին, բայց մոռանում դրա չափավորության և գրագետ մոտեցումների առանձնահատկությունները։ Այսպես ուրեմն, քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդիկ իրենց ֆիզիկական ակտիվության տեսակից, անհրաբերնվածության, տևողության և ինտենսիվության մասին պետք է խոսեն իրենց հիմնական հիվանդությունը բուժող բժշկի հետ։ Բոլոր նրանք, ովքեր իրենց առողջ են համարում, նախքան կենսակերպի շեշտակի փոփոխությունը, պետք է խոսեն իրենց ընտանեկան մասնագետի կամ որևէ սպորտային բժշկի հետ։ Բոլոր այլ դեպքերում հարկավոր է զբաղվել ֆիզկուլտուրայով միայն աստիճանաբար ավելացնելով դրա ծավալն ու ծանրաբեռնվածությունը, յուրաքանչյուր մարզման ժամանակ անպայման կատարելով ըստ հաջորդ Հասարակական նախավարժանք հիմնական ապահով ձգման վարժություններ։ Այդպես հնարավոր կլինի ուշադիր լինել այդ վարժանքների ազդեցությանը օրգանիզմի և առողջության վրա և ժամանակին նախաձեռնել անհրաժեշտ միջոցներ։ Իդեպ առավել անվտանգ մարզաձևերն են լողն ու քայլքը։ Սակայն ճարպակալման դեմ պայքարելու համար ֆիզիկական ակտիվության անհրաժեշտության հետ մեկտեղ հարկավոր է ապահովել նաև օրգանիզմի լիարժեք հանգիստը՝ առողջ գիշերային քունը։ Որքան ակտիվությունը կարող է համարվել նորմալ և հնարավորություն տալ իսկապես զրպազատվել այս խոլեստերինի հետ կապված խնդրից, որպեսզի մարդը հասկանա, արդյոք ինքը այդ չափաբաժինը պահում է ֆիզիկական ծանրաբեռնվածության, և եթե ոչ, ուրեմն պետք է մասնագիտական օգնությամբ արդեն ավելացնել։ Գոնե շաբաթը 3-4 օր, ամենաքիչը 30-40 րոպե տևողությամբ, իհարկե մարզումների տևողությունը և ինտենսիվությունը աստիճանաբար բարձրացնելով, որպեսզի որևէ վնաս չտանք առողջությանը։ Եթե հանկարծ նկատում ենք մարզասրահում ինքնազգացողության որևէ վատացում, բնականաբար մարզումների ծանրաբեռնվածության աստիճանը պետք է քննարկել սրտաբանի հետ, այլեղ մասնագետների հետ, առավել ևս, որ հիմա ես գիտեմ բավականին շատ են այնպիսի մարզասրահները, որոնք հնարավորություն են տալիս մասնագիտական հսկողությամբ այդ ամենը իրականացնել։ Եվ արդյոք տնային աշխատանքը կարող է փոխարինել այս ֆիզիկական աշխատանքին, որը մարզասրահներում են իրականացվում։ Շատ կանացից մենք լսում ենք, ախր ես ամբողջ օրը ոտքի վրա եմ, մեծ տուն է, ես անթա շարժում եմ, բայց ինչու եմ քաշս ավելացնում։ Դա իհարկե նույնը չէ, կարող է նույն կինը պարզապես 1 ժամ մաքուր օդում զբոսնել, քայլել, բարձրացնելով թթվասնի մակարդակը արյան մեջ, կարգավորելով արյան շրջանառությունը, բարձրացնելով տրամադրությունը ի վերջո, և բոլոր վերանշված միջոցառումները զուգահեռ ընթանալով սննդակարգի հետ կարող են բերել մարդու ստրեսակայունությանը, գեղեցիկ արտաքինը, առողջ ապրելակերպը, զարկերակային բարձր ճնշում չունենալը, շաքարային դիաբետ չունենալը, այս ամենը բերում են իհարկե ավելի կյանքի բարձր որակի, որին և բոլորս ցկտում ենք, կարծում եմ։ Հաճախ նաև լսում ենք, որ քնելու ռեժիմը մարդու վրա կարող է բացասաբար ազդել, նույնիսկ դառնալ ճարպակալման գիրության պատճառ։ Արդյոք դա այդպես է, կա կապ խոլեստերինի և գիշերը չքնելու։ Կան նման հետազոտություններ, այո, դիետոլոգները ասում են, որ եթե մարդը քնում է 2-10-ից մինչև առավոտվան 6-ը, կան այդպիսի հետազոտությունները, այնտեղ քնի հորմոնը ավելի լավ է արտադրվում և բերում է դա օրգանիզմ նորմալ նյութափոխանակությանը, և այն մարդը, որը քիչ է քնում, նրա նյութափոխանակությունը ավելի դանդաղում է և ճարպակալման ռիսկը ավելի մեծանում է։ Բնականաբար և սննդի ռեժիմը, և երբ ուտել միրգ բանջարեղեն, երբ քայլել, ընթրիքից հետո անպայման քայլել, երբ քնել, այս ամենը պետք է լինի խիստ դոզավորված, լինի հետևողական, որպեսզի մենք ունենանք արդյունք։ Ինչևէ, վերադառնանք հիպերխոլեստերինեմիային և բժշկից պարզենք, թե ինչպես է ստացվում, որ մարդկային օրգանիզմի քաջ առողջության համար անհրաժեշտ խոլեստերին ճարպանյութը հանկարծ դառնում է վնասակար նույն այդ օրգանիզմի համար, և թե հատկապես ինչու են խոլեստերինեմիայի համար այդքան մտահոգվում նախ բժիշկ սրտաբանները, ապա նոր սննդաբանները։ Խոլեստերինի բարձր մակարդակը կարող է բերել անոթի ներսային մակերեսին խոլեստերինի կուտակմանը, այսպես կոչված աթերոսկլերոզիկ վահանիկների առաջացմանը, բերի անոթի լուսանցքի նեղացման, և այդպիսի ախտահարված անոթը որ օրգանը որ սնուցի, այդ օրգանում մենք կունենանք խնդիր, կարող է բերել ինֆարկտների, ինսուլտների զարգացման։ Ահա թե ինչու են հաճախ խոլեստերինի մասին խոսում հենց սրտաբանները։ Այսինքն խոլեստերինը կարևորագույն ռիսկի գործոն է սրտի շեմի հիվանդության զարգացման մեջ։ Արդյոք այն ուղղակի փոխ կապակցված է ճարպակալման հետ, թե պարտադիր չէ այդ հանգամանքը, արտաքուստ երևացող ճարպը ամենևին չի խոսում այն մասին, որ անոթները պիտի ախտահարված լինեն։ Սովորաբար արտաքուստ երևացող ճարպը, դա որովայնի առաջային մակերեսին կուտակվող ճարպը, դա ընդհանուր խոլեստերինն է, որը շատ հեշտ կենսակերպով կարելի է իջեցնել։ Եվ շատ հաճախ գեր մարդուն լիպիդային պրոֆիլ է ստուգում, և համենայն դեպս վատ խոլեստերինները, որոնք բերում են սիրտանոթային բարդությունների, բարձր չեն, բայց իհարկե հիմնականում ունենք շատանգական հիպերխոլեստերինեմիա, դա կարող է
չափազանց նիհարը, ատող ճապրելակերպով մարդը ունի բարձր հիպետխոլիստերինեմիա, բայց հիմնականում հանդիպում են կատորյայում ալիմենտար կենսակերպային հիպետխոլեստերինեմիայի հետ։ Այսինքն փաստացի խոլեստերինը կարող է լինել լավ եւ վատ, այո, հա։ Լավ խոլեստերինը կամ բարձր խտության լիպոպրոտեինները, եթե դրանց մակարդակը նորմալ է արյան մեջ, օգնում են, որպեսզի վատ խոլեստերինները դուրս գան օրգանիզմից, ծանոթներից գնալով լյարդ, այնտեղ չեզոքացվելով, դուրս բերվելով օրգանիզմից։ Իսկ վատ խոլեստերինները, այսպես կոչված ցածր խտության լիպոպրոտեինները, իրենք հենց նստում են անոթների ներսային մակերեսին եւ բերում աթերոսկլերոզի զարգացման։ Բավականին հաճախ լսում ենք, որ ներքին օրգանների ճարպակալում եւս ընթանում է։ Եվ արդյոք սա վտանգավոր տեսակ է։ Այո, որպես նաև ֆունկցիոնալիստ, որ ամեն օր առօրյայում առնչվում է մարդկանց հետ, իրականացնում նաև գործիքային հետազոտություններ, շատ է հանդիպում ճարպակալումով անձանց մոտ, տեսնում ենք նաև սրտի ճարպակալում, դե ես կոնկրետ էխոկարդիոգրաֆիայով եմ զբաղվում, այո, դա շատ է հանդիպում։ Դա բնականաբար վատ է եւ պետք է անպայման սկսել առողջ ապրելակերպից, հետևել սնունդին, զբաղվել քաշի իջեցմամբ, եթե դրա կարիքը կա, ապա այդ ամենը իրականացնել բժշկի հսկողության տակ, որոշակի ֆիզիկական մարզումների միջոցով եւ այս ամենը իրականացնել հետևողական եւ շարունակական, որպեսզի ունենանք լավ արդյունք եւ դա երկարատև պահպանենք։ Բժիշկ, դուք փաստորեն ասացիք, որ կան լավ եւ վատ խոլեստերիններ եւ լավը օգնում է, որ վատը դուրս գա։ Այ որքան պիտի լինի վատի մակարդակը, որ համարենք, որ սա արդեն այն աստիճան է, որ բնականոն եղանակով օրգանիզմի կոմպենսատոր մեխանիզմներով հնարավոր չէ, որ լավ խոլեստերինը կարողանա ամբողջությամբ դուրս մղել եւ արդեն արտակուստ օգնության կարիք ունի օրգանիզմը։ Շատ հաճախ հիպերխոլեստերինեմիան ընդանում է անսիպտոմ եւ պատահական սկրինինգային հետազոտությունների ժամանակ ենք հայտնաբերում, որ մարդը ունի խոլեստերինների բարձր պարունակություն արյան մեջ։ Եվ որպես կանոն ստուգում ենք ոչ միայն ընդհանուր խոլեստերինը, այլև լիպիդային պրոֆիլը, աթերոգենության գործակիցը, այսինքն եւ ընդհանուր խոլեստերինը, եւ տրիգլիցերիդները, եւ ցածր խտության լիպոպրոտեինները, բարձր խտության լիպոպրոտեինները եւ աթերոգենության գործակիցը։ Այն մարդը, որը չունի բարձր ռիսկի գործոններ, սրտանոթային հիվանդությունների հետ կապված, չունի սրտի իշեմիկ հիվանդություն, ընդհանուր խոլեստերինը իր մոտ կարող է լինել 5.1 մմ լիտր եւ ցածր։ Աթերոգենության գործակիցը 4 մմ լիտր եւ ավելի ցածր։ Տրիգլիցերիդները 3 մմ, ցածր խտության լիպոպրոտեինները 2 մմ-ից ցածր եւ բարձր խտության լիպոպրոտեինները 1 մմ եւ ցածր։ Մեզանում տարածված որ գանգատների, երևույթների ու հիվանդությունների դեպքում հարկավոր է հետազոտվել լավ եւ վատ խոլեստերինի ցուցանիշների բացահայտման համար եւ ինչպես արդյունավետ պայքարել հիպերխոլեստերինեմիայի դեմ դեղորայքի միջոցով։ Այժմ փորձենք պարզել այն, թե սրտանոթային սուր պատահարների, սրտամկանի ինֆարկտի եւ գանգուղեղի կաթվածի ծագման գործում բավական է արդյոք միայն խոլեստերինի տեսակների շեղումները նորմայից, թե անհրաժեշտ են նաեւ այլ ցուցանիշների շեղումներ, ասենք մակարդելիության, տրոմբագոյացման ցուցանիշների եւ այլն։ Խոլեստերինը համարվում է սրտի իշեմիկ հիվանդության կարևորագույն ռիսկի գործոններից մեկը, այսինքն եթե մենք ունենք լրացուցիչ ռիսկի գործոններ, այսինքն ավելորդ քաշ, շաքարային դիաբետ, սրտերակային գերճնշում, շատ բարձր է արդեն հավանականությունը մարդու հիվանդացության։ Հիվանդացության արդեն ինֆարկտներով եւ ինսուլտներով։ Այո, սրտանոթային բարդություններով հիվանդացությունը շատ բարձր է։ Ինչպես պիտի արտահայտվեն այս խնդիրները, օրինակ հիպերխոլեստերինեմիա, որպեսզի մարդը գիտակցի, որ եթե նա նիհարիկ է նույնիսկ, բայց ու կարող է ունենալ այս խնդիրը։ Զանազան կլինիկական դրսևորումներ կարող են լինել, սկսած սրտերակային ճնշման բարձրացումից, ընդհանուր թուլությունից, դյուրհոգնելիությունից, գլխացավերից, նույնիսկ ընդհանուր մինչև գիտակցության կուրսի դրվագներ կարող են ունենալ մարդիկ, իհարկե խոսքը չի գնում միայն սրտի անոթներում, աթերոսկլերոզիկ վահանիկների, այլև էքստրակրանիալ, ինտրակրանիալ անոթների, այսինքն ներգանգային, այո, ներգանգային անոթների եւ այլն։ Թիրախ օրգաններ հանդիսացող անոթների ախտահարումը շատ մեծ կարևոր նշանակություն ունի սրտի իշեմիկ հիվանդության գնահատման բարման տակտիկայում։ Թիրախ օրգանները՝ սիրտը, ուղեղը, աչքը, ճելյարդը, անոթները արդյոք այս թվում են։ Երբ ենք խոսում ենք զարկերակների հիվանդությունների մասին, արդյոք սա մտնում է, հա, աթերոսկլերոզայի հիվանդությունների շարքում։ Իրականում բուժման տակտիկան շատ չի տարբերվում, եթե իհարկե խոսքը թերապևտիկ բուժմանն է վերաբերվում։ Եթե մենք ունենք 50% եւ ավելի նեղացած անոթներ, արդեն դիմում ենք ինվազիվ սրտաբանների օգնությանը, սրտի հետ կապված նյարդավիրաբույժների օգնությանը, ուղեղի անոթների ախտահարման հետ կապված կամ էքստրակտանյալ անոթների հետ կապված,
Ինչպես են հայտնաբերվում այս խնդիրները, ինչ հետազոտություններ մարդը պիտի անցնի, որպեսզի հասկանա։ Դե առաջինը հիպերխոլեստերինեմիան հայտնաբերում ենք լաբորատոր հետազոտությամբ, կենսաքիմիական հետազոտության միջոցով, առավոտյան քաղցած, երբ հիվանդը վերջի սննդի ընդունումը իրականացրել է 12 ժամ եւ առաջ։ Եթե մենք մտածում ենք, որ մարդը ունի կլինիկական դրսևորում նյարդաբանական գանգատներ, անպայման ուղղորդում ենք նյարդաբանի մոտ կամ անոթների դոպլեր-դուպլեքս հետազոտության անպայման։ Նայած թե որ խնդիրն է առաջնային, եթե սրտաբանական է, բնականաբար կսկսենք մեր կողմից բուժումները, եթե մեր դաշտը չի արդեն, բնականաբար պացիենտին կուղղորդենք դեպի համապատասխան ոլորտի մասնագետը։ Ովքեր պիտի զբաղվեն, հա, այս հիվանդությամբ, որովհետև չէ որ կարող է հայտնաբերվել այն ընթացքում, երբ դեռևս ծանր արտահայտություններ այլ օրգան համակարգերից չկան, բայց բուն խնդիրը կա։ Որպեսզի հասկանանք մարդը ունի ավելորդ քաշ, գիրություն թե ոչ, ապա կամ մի պարզ բանաձև, որը կոչվում է BMI կամ մարմնի զանգվածի ցուցանիշ։ Դա որոշում ենք մարդու քաշը բաժանելով հասակի վրա։ Եթե այդ ինդեքսը 30-ից բարձր է, ուրեմն մարդը ունի ճարպակալում։ Եթե 29-ից բարձր է, ուրեմն նա ունի ավելորդ քաշ։ Եթե 18.5-ից մինչև 28, ուրեմն քաշը նորմալ է եւ կարելի է էական չանանգ ստանալ։ Շատ հաճախ հիպերխոլեստերինեմիայի մասին խոսում է կենտրոնական գիրություն, երբ նկատում ենք, որ վայնի մասում կամ գոտկատեղի հատվածում, եթե կանանց մոտ 88 սանտիմետրից գոտկատեղի շրջագիծը մեծ է, ուրեմն կարելի է անհանգստանալ, իսկ տղամարդկանց մոտ 102 սանտիմետրից արդեն անհանգստանում ենք եւ մտածում ճարպակալման մասին։ Մեծամասնությունը պաստորեն պիտի անհանգստանա եւ մտածի։ Ինչ կառուցողական քայլեր պիտի անի մարդը իր հենց սկսած կենսակերպից, որպեսզի չնպաստի կամ գոնե օգնի, որպեսզի հետա չզարգանա։ Այո, ամենակարևորը կենսակերպն է։ Այսինքն, փոխել սննդակարգը արմատապես, զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ, շատ քայլել, զբոսնել, զբաղվել սպորտով։ Համոզված եմ, այս խնդրի հետ բախված մարդկանց միստ վարխում հիմա թերահավատորեն է վերաբերում առողջ ապրելակերպի պահանջներով խոլեստերինի մակարդակի ցուցանիշների նվազեցմանը միջև նորմալ։ Քանզի նրանցից շատերը այդ ճանապարհով գնացել են ապարդյուն եւ ստիպված են եղել անցնել իրենց համար անցանկալի դեղորայքային բուժմանը։ Թե ինչու եւ որ դեպքերում է այդպես լինում, պատասխանում է բժիշկ սրտաբանը։ Եթե այս բոլոր միջոցառումները իրականացնում ենք և ֆիզիկական ակտիվության հետ զուգահեռ և արդյունք չենք ստանում, ուրեմն հարկավոր է դիմել դիետոլոգի օգնությանը կամ արդեն դիմել բժշկի, որպեսզի նշանակի դեղորայք։ Այսինքն դեղորայք խոլեստերինի հետ կապված միշտ նշանակում է միայն բժիշկը, ինքնաբուժմամբ այդ հարցում երբեք պետք չի զբաղվել։ Մարդկանց մոտ հակազդեցություն է զարգանում դեղորայքի նկատմամբ, որովհետև շրջանառում են խոսակցությունները, որ սրանք մշտական կիրառման դեղորայք են, եւ եթե կիրառվել է մեկ անգամ այլևս հրաժարվել դրանից հնարավոր չի լինի, արդյոք դա այդպես է։ Դա իրականում այդպես է։ Եթե ունենք ժառանգական հիպերխոլեստերինեմիա, միանշանակ այդ դեպքում պետք է նշանակել հակախոլեստերինային դեղորայք, որովհետև այդ դեպքում ընդհանուր խոլեստերինը 10, տրիգլիցերիդները 7, մոտավորապես նման թվեր են, որոնք դժվար թե հնարավոր լինի սննդակարգով իջեցնել։ Իսկ եթե արդեն տեսել ենք ցուցում, այսինքն սրտանոթային հիվանդացություն, աթերոգենության բարձր ռիսկ, շաքարային դիաբետ, արգերակային գերճնշում, այսինքն լրացուցիչ ռիսկի գործոններ, ուրեմն ցուցված է հակախոլեստերինային դեղորայքի նշանակումը, եւ կլինիկական դիտարկումները, լաբորատոր հետազոտությունները իսկապես ցույց են տալիս, որ մարդը ասում է, ես այսքան տարի խմեցի, բայց այ հանեցի դեղերս ու գալիս են մի քանի օրից, ստուգում են էլի խոլեստերինը շատ բարձր է, նույնիսկ երբեմն կարող է լինել ավելի բարձր, քան որ դեռ չենք սկսել դեղորայք օգտագործել։ Այնպես որ եթե իսկապես ցուցումը տեսնում ենք եւ նշանակում ենք, դա պետք է լինի արդեն շարունակական հակախոլեստերինային դեղորայքը դուրս է գալիս լյարդով եւ երիկամով։ Որոշակի ժամանակը մեկ պետք է իրականացնել որոշակի ստուգումներ, որ հասկանանք տվյալ պացիենտին կոնկրետ որ տիպի հակախոլեստերինային դեղորայքն է ցուցված։ Արդյոք այս հակախոլեստերինային դեղորայքի հետ որևէ բնական միջոց հակացուցված է, որովհետև մենք գիտենք, որ մարդիկ որքան էլ որ խմում են դեղորայք, կատարում են նաև բոլոր այն խորհուրդները, որոնք հարևաններից բարեկամներից ստանում են։ Ցանկալի է, որպեսզի ցիտրուսները հիմնականում, որոնք էլի կարող են ալերգիկ ռեակցիաներ տալ, մի քանի ժամ շուտ օգտագործեն, քան դեղորայքը։ Նույնն վերաբերում է նաև ալկոհոլին, ասենք մի 4-ից 6 ժամ ավելի շուտ, քան
ստացիների օգտագործումն է։ Այսինքն մարդը ի սկզբանե պիտի տրամադրվի, որ սա բավականին երկարատև պայքար է։ Մեկ օրում, մեկ ամսում, նույնիսկ մեկ տարում խնդիրը դժվար թե լուծվի, եւ քանի որ մի 40 տարի օրինակի համար մեկ այլ կենսակերպով ենք ապրել եւ ձեռք ենք բերել այդքան տվյալ, հա, այդքան պահեստային հնարավորություններ, դրանք մեկ տարում դժվար թե սպառվեն, մարդը պիտի ի սկզբանե տրամադրվի եւ պատրաստ լինի այլ պայքարին, չի հիասթափ վիճանապարի կեսին, որովհետեւ որքան հասկացա, եթե բուժումը ընդմիջվում է, այնուհետև շատ արագ օրերի ընթացքում կարող ենք վերադառնալ նախնական կետին։ Այո, եւ ինչպես ցույց է տալիս փորձը, մետաբոլիկ համախտանիշի հիմքում ընդհանրապես ընկած է բարձր խոլեստերինը, զուգահեռ բարձրանում է նաեւ գլյուկոզան հարյան մեջ, բարձրանում է նաեւ զարկերակային գերճնշումը, եւ այն մարդը, որը կկարողանա կարգավորել իր ճարպային փոխանակությունը, նրա մոտ կկարգավորվի նաեւ շաքարի մակարդակի հարյան մեջ, քիչին նաեւ զարկերակային գերճնշումը, եւ հաստատ կյանքի որակը աստիճանաբար կլավանա։ Համենայն դպստա կլինի այն խթանը, որը հնարավորություն կտա, ուշ կտա պայքարել, շարունակել պայքարը։ Այո։ Հարգելիներս, այս թեմայի ավարտին ինձ մնում է հուշել, որ արծածված թեմայի մասին հավելյալ մանրամասներ կարող եք պարզել ձեր հիմնական բուժող բժշկից, սրտաբաններից, բժշկ-սննդաբաններից, իհարկե հոգեբաններից, սպորտային բժիշկներից, թերապևտներից եւ այլն։ Իսկ մեր այսօրվա հանդիպումը ավարտվեց։ Մեզ հետ կապի միջոցները անփոփոխ են։ Կհանդիպենք հաջորդ նույն այսօրը եւ ժամին։ Եղեք առողջ։ Ցտեսություն։